Գյումրիի բուհերը հայտագրման այս 3 շաբաթների տվյալներով դիմորդների քանակի չեն դժգոհում։ Նախորդ տարվա հետ համեմատությամբ ցուցանիշները էական տարբերություն չեն տալիս։ Պետական 3 բուհերում անփոփոխ են նաև առաջարկվող մասնագիտությունները։ Շիրակի պետական համալսարանում ընդունելություն է հայտարարված 18 մասնագիտությունների գծով։ Առաջատար մասնագիտություններն են նորից նախորդ տարիների հետ եթե համեմատենք նույնը, օրինակ անգլերեն լեզու, թարգմանչական կուրս, ֆիզիկական դաստիարակություն եւ սպորտային մարզումներ, ինչպես նաև կառավարում մասնագիտությամբ ունենք բավականին շատ դիմորդներ, հոգեբանություն, այսինքն այն մասնագիտությունները, որոնցում միշտ ունեցել ենք դիմորդների բավականին բարձր քանակություն, ունենք նաև այս տարի։ Հատկացված տեղերի քանակն ավելացել է, բայց ոչ վճարովի տեղերի համար։ Պետպատվերի տեղերը 82-ն են, վճարովիները 218-ը։ Սա բացատրվում է անցած տարի անցողիկ շեմը հաղթահարած, բայց մրցույթի արդյունքներով դուրս մնացած դիմորդների քանակով։ Վճարովի տեղերի ավելացումը նոր ուսումնական տարում հնարավորություն կտա այդպիսի դիմորդներին ընդունվել Շիրակի պետական համալսարան։ Նկատի ունենալով, որ մենք անցյալ տարի այդ բոլոր տեղերի ուրեմն կրճատման արդյունքում փոքրինչ խնդիր ունեցանք, այսինքն մրցույթի արդյունքում դրական գնահատականներով շատ դիմորդներ էին դուրս մնում։ Դրա համար այս տարի մեր տեղերի քանակը բավականին ավել է եւ հույս ունենանք, որ լիովին կլցվի։ Դեկորատիվ կիրառական արվեստ, ինֆորմատիկա, կիրառական մաթեմատիկա բաժինները մնում են քիչ պահանջված, որտեղ մրցույթներ վերջին տարիներին չեն լինում, բայց սպասում են, որ սահմանված տեղերը կլրացվեն։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Գյումրիի մասնաճյուղում 6 մասնագիտությունների գծով դիմորդների հայտագրման նախնական պատկերը լավ արդյունք է խոստանում։ Համեմատաբար շատ դիմորդներ ունեն համակարգչային գրաֆիկա եւ տեղեկատվական տեխնոլոգիաներ բաժիններում։ Նվազման տենդենսը պահպանվում է արդյունաբերական եւ շինարարական բաժիններում։ Դիմորդների մոտ 80%-ը 4 մասնագիտություններ են կլանում, դա համակարգչային գրաֆիկա, ինֆորմատիկա, կիրառական մաթեմատիկա, տեղեկատվական տեխնոլոգիաներ եւ էլեկտրոնիկայի, սինոպսիսի էլեկտրոնիկայի բաժիններն են։ Բուն ինժեներական մասնագիտություններով մենք եւ արկայում եւ հեռագայում ունենք համեմատաբար ցածր դիմելիություն։ Ի տարբերություն Շիրակի պետական համալսարանի Պոլիտեխնիկական ինստիտուտում վճարովի տեղերը պակասեցրել են, անվճարները նույնն են մնացել։ Վճարովին 2-ով կրճատվել է անցած տարի թափուր մնացած տեղեր ունենալու պատճառով։ Վճարովի եւ անվճար սահմանված տեղերը միասին այս տարի 93-ն են։ Անցած տարի ընդամենը 3 վճարովի համակարգում 3 թափուր տեղ ունեցանք եւ վերջին տարիներին նախարարությունը այդպիսի գործելակերպ է որտեղ գրել, որ նախորդ տարվա արդյունքներով պլանավորում են հաջորդ տարին։ Այնպես որ այս տարի մեր մոտ ընդունելությունը վճարովի համակարգում 2-ով պակասել է։ Մենք 45-ի փոխարեն 43 ենք ընդունելու։ Պոլիտեխնիկականում միայն տնտեսագիտություն մասնագիտությամբ է, որ պետպատվերով ընդունելություն չունեն, իսկ տնտեսագիտական կրթությունը ճարտարագիտական ուղղվածության է։ Տնտեսագետներ, հաշվապահներ, ֆինանսիստներ կրթվելու նեղ մասնագիտական բուհը տնտեսագիտական համալսարանն է, Գյումրիի մասնաճյուղում կրթությունը 4 մասնագիտությունների գծով է։ Բուհը ոչ միայն սկսնակների, նաև նրանց համար, ովքեր ուզում են մրցունակ լինել աշխատաշուկայում, կարճաժամկետ դասընթացներ է նախատեսում։ Բուհը իր 2026-27 թվականի ուստարին կենտրոնացնելու է աշխատաշուկայի ադապտացիայի վրա, այսինքն մենք կարծում ենք, որ աշխատաշուկայում կան մեծ քանակությամբ մարդիկ, ովքեր նոր պահանջներին պատրաստ չեն, եւ դա բուհի գլխավոր առաքելությունն է ստեղծել կարճաժամկետ կուրսեր, որպեսզի աշխատաշուկայի ցածր մասնագիտացում եւ տեխնոլոգիական եւ ԱԲ օգտագործման ցածր կարողություններ եւ գիտելիք ունեցող մարդկանց վերաինտեգրել աշխատաշուկա, նրանց դարձնելով ավելի մրցունակ։ 4 մասնագիտությունների գծով բուհը հավակնում է պահպանել մրցութային առավելությունները։ Դիմորդների համար տնտեսագիտականում անցողիկ շեմը միջինից բարձր միավորներով է, այսինքն միասնական 2 քննություններից ավելի բարձր միավորներ հավաքած դիմորդները կարող են դառնալ բուհի ուսանող։ Մեր մոտ նախորդ տարի նվազագույն շեմը 22-ից ավել էր, եւ դա լավ է, որովհետեւ համալսարան այլևս ոչ թե գալիս են, նորից եմ կրկնում, ամենացածր գնահատականներով,
այլ համալսարան արդեն գալիս են միջին գնահատականներով, այսինքն ներքևի շեմը արդեն նույնականացվում է միջին գնահատականով դիմորդի հետ։ Տնտեսագիտական համալսարանի Գյումրիի մասնաճյուղում հաստատված տեղերը 135-ն են։ Այդպես է եղել նաև նախորդ ուսումնական տարում դիմելիության դինամիկան աճում է հայտագրման վերջին օրերին։ Այս պահին ունեցած տվյալներն արդեն կանխատեսում են, որ բաժիններում մրցույթ է լինելու։ Մայիսի 10-ից հետո 3 բուհերը հստակ կունենան դիմորդների քանակակազմի մասին ամփոփ տվյալներ։ Մարինե Տերբինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։